փոփոխություն օնլայն տաքսի ծառայությունների վճարման համակարգում։ Նախատեսվում է ամբողջությամբ վերացնել կանխիկի շրջանառությունը։ Սկզբի համար տաքսիներում պոստերմինալներ կտեղադրվեն, հետո անկանխիկ վճարումը կկատարվի սմարթֆոնների հավելվածներով։ Կառավարության այս որոշումը վրդովեցրել է անհատ տաքսու վարորդներին, որոնք երբեմն նաև օնլայն հարթակում են ծառայություն մատուցում։ Ավելորդ գլխացավանք։ Վարչապետ ուրիշ գործ չունի երևի, հա, զբաղված է տաքսիների կանխիկով, անկախիկով։ Լավ չի, անկախիկ ոնց կլինի, ինչ ասած։ Դե ինչ ուզում են անում են, թող ինչ ուզում են անեն, ես չգիտեմ։ Դա ինչ է տալիս, ինչ չի տալիս, ում է օգուտ, ինչ է օգուտ։ Գործադիրն այս փոփոխությունը հիմնավորում է ուղևորափոխադրումների ոլորտի օրենսդրական բացերը լրացնելով և անօրինական փոխադրումները կանխարգելելով։ Վարորդներն իրենց մեքենաներով էլեկտրոնային հարթակում այսօր առանց վերահսկողության ուղևորափոխադրումներ են իրականացնում ու չեն հարկվում։ Մինչդեռ օրենքը ուժի մեջ մտնելուց հետո բոլորը հարկային դաշտ կմտնեն։ Ոչ մի վճարում էլ մեքենայում չի լինելու, եթե ագրեգատորը պատվերը ստացել է, հենց ինքն էլ քարտից բանան, հենց ընդեղ էլ վճարումը կատարվում է, ինքը հետո վճարումը վարորդին։ Եթե դուք Yandex-ով կամ GG-ով տաքսի եք պատվիրում, ինքը հետագծելիություն ունի և հաշ կալկուլյացիա ունի ինչքան արժի, և ի վերջո այդ վճարումը կատարվում է ավտոմատ։ Այս թվայնացման, գործընթաց թվայնացման կարևորագույն բաղադրիչներից մեկը հետագծելիությունն է, որովհետև եթե տաքսի են պատվիրում, որովին երեխան պետք է ակետից գնա բեկետ, ես պետք է իմանամ վարորդով է, տեղ հասավ, չհասավ, և եթե պրոբլեմ եղավ, իմանամ ում հետ պետք է գործ ունենա։ Քարտային վճարման նոր համակարգը դժվարություններ ու անհարմարություններ կառաջացնի տարեց ուղևորների համար։ Ասում են, առևտուրը ծառայությունների համար վճարումներն ու գրեթե բոլոր գործարքները կանխիկ են անում։ Օրենքը կիրառության մեջ դնելուց հետո տարեցներից շատերը ստիպված հրաժարվելու են տաքսիների առցանց ծառայություններից։ Ես չեմ կարա։ Նախ հեռախոս չունեմ, այդ հետո չեմ հասկանում հեռախոսից։ Ինձ թվում է ավելորդ դժվարությունն է։ Իսկ ասում ավելի լավ է անմիջապես գումարը վճարես, իշնես։ Խնդիրները մի քիչ շատ են լինում։ Կբարդացնեն, հաճախորդի համար կբարդացվի։ Ուրիշ ոչ մի բան։ Հարմար չի լինի, որովհետև մեր երկիրը դեռ մակարդակին չի հասել։ Մեծ մարդիկ կան, որ ընդհանրապես չեն կարողանում օգտվել քարտային սիստեմից։ Կարծում եմ դեռ շուտ է։ Դե մենք քարտից մի քիչ դժվար ենք, որտեւ համ տեսողությունն է, համ էլ մի քիչ հին մարդիկ ենք, այդ սարքավորումների հետ մի քիչ դժվար ենք աշխատում, բայց դե աշխատենք անպայման։ Իմ հեռախոսն է, հեռախոսա, որտենց հեռախոս չունեմ, ասենք բանի ծևի, որ մտնում են ասենք YouTube կամ ասենք մտնում են ձևի հեռախոսը չի մտնում։ Հիմա ես պետք է ուրիշին խնդրեմ, որ ասենք մտնի, նոր ասենք տաքսի զակաստաս։ Կառավարության այս որոշումից ոչ բոլորն են դժգոհ, կան մարդիկ, որոնք կողմ են անկանխիկ վճարման տարբերակին, ասում են, քարտով վճարելու դեպքում բազմաթիվ գլխացավանքներից կազատվեն։ Մաներ չի լինում մեկ-մեկ, այնտեղ ավելի հեշտ է, էլի։ Ինձ թվում է դա շատ լավ բան է։ Էլ գումարը չի լինի ձեռքը, ձեռքից չի ընկնի կոպեկների շատ կներեք, որ ասում եմ, շատ լավ է, որ քարտը դալուես վճարես։ Մեր պետքը կզորանա, մենք լավ կապրենք։ Բանակը կհզորնա, ֆինանսների առումով պետությունը կշահի։ Պետք է դայել գնա բյուջե, ավելացած գումարը։ Ես գիտեմ, որ ճիշտ է։ Թող բոլորը հարկ վճարեն, ի վերջո մեր երկրում։ Օրենքը կկիրառվի եկող տարվա սեպտեմբերից, թե ինչ խնդիրներ կառաջանան, պարզ կլինի կիրառելուց հետո։ Մինչև այդ տարեցները 1 տարի ժամանակ ունեն սմարթֆոնի հավելվածով անկանխիկ վճարում անելու նրբերանգներին ծանոթանալու համար։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։